Գյումրու վարչական տարածքում ավտոկայանատեղիների կազմակերպման ռազմավարություն ծրագրի բաց լսումն է տեղի ունեցել Գյումրու համայնքապետարանում։ Հանրային քննարկումն անցկացվել է լրատվամիջոցների ու ծրագրի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Ծրագիրը ֆինանսավորվում է վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի կողմից։ Grand Thornton Consulting և Rome Transportation ընկերությունների կողմից է ուսումնասիրվել ավտոկայանատեղիների վիճակը, կազմվել ռազմավարությունը, իսկ ծրագրի իրագործողը համայնքապետարանն է։ Հնգորյա ժամկետում բոլոր առաջարկությունները կուսումնասիրվեն ու կներառվեն ծրագիր։ Ներկայումս Գյումրիում ավտոկայանատեղիների իրավիճակը մի փոքր ներկայացնենք, ելնելով հարցումներից և ուսումնասիրություններից, ակնհայտ է, որ քաղաքում բացակայում են տարերը, ավտոկայանման տարերը, փողոցային նշանները, և կիրարկման բացակայություն կա պարկինգի հետ կապված։ Վերջնական տարբերակը կառաջարկեն քաղաքապետան, և քաղաքապետանը գործի ավականու միջտով արդեն հաստատել կամ փոփոխությունների ենթարկել։ Մենք մեր տեսանկետից, ելնելով այն նպատակներից, որ քաղաքը իր առաջ դնում է տեսլականը տրանսպորտի և ընդհանուր առմամբ քաղաքի զարգացման ունի, այդ տեսանկյունից և այն հնարավորություններից, որ ունի, առաջարկել ենք օպտիմալ լուծումներ։